մոռացեք, որ ձեզանից առնվազն 5000 երեխա սպանդի են ուղարկել 20 թվականի պատերազմին դավաճանական։ Մի մոռացեք։ Անմահացած մեր հերոսները քաղաքականությամբ չէին զբաղվում։ Նիկոլին վնաս չէին տալի, Նիկոլի իշխանությանը վնաս չէին տալի, բայց իրենց արյունը պետք էր Նիկոլին վերարտադրվելու համար։ Իրենց արյունը պետք էր Նիկոլին մեր ժողովրդի հավաքական դուխը կոտրելու համար, որ մենք հաղթող ազգից դառնանք պարտվող ազգ, որ մենք ուրախացող ազգից դառնանք սգող ազգ։ Ու մի կասկածեք, որ օրերից մի օր կրկին է ձեր գլխին նույնը բերելու, որովհետև ասել եմ ու ասում եմ, Նիկոլը հայ ժողովրդի տակ դրված ռումբ է։